Գագիկ Ծառուկյանի հետ մեկ սեղանի շուրջ են առաջարկ Հայաստանին ծրագրի երիտասարդական պլատֆորմի ներկայացուցիչները։ Կարևոր առաքելությամբ երիտասարդներին են միացել նաև օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոնները։ Մոտավորապես 20 օր շարունակ երիտասարդները իրենց նախաձեռնությամբ շատ մեծ ոգևորությամբ նախապատրաստվել են ձեր հետ հանդիպմանը, որովհետև ունեն բազմաթիվ գաղափարներ, ծրագրեր, որոնցով ուզում են ձեր հետ կիսվել։ Անցյալ անգամ դուք եք հարցերը տալի, տարբեր հարցեր, ես բոլորն էլ ասենք չեմ խուսափել, բոլոր հարցերին պատասխանել եմ։ Իսկ այսօր դերակատարությունը փոխվում է, հարցեր տվողը ես եմ, դուք եք ասելու ձեր տեսակետը, մոտեցումը, առաջարկը եւ իրար հետ քննարկելու ենք լուծումը։ Ինչ էլ ինձնից է կախված, ես պատրաստ եմ աջակցելու, միասին քննարկելու եւ անելու։ Մտահոգիչ թեման թմրամոլության տարածումն է, դրա դեմ պայքարելու առաջարկները հանդիպման օրակարգում են։ Ես որպես բժիշկ կարամ ասեմ, որ թմրանյութերը ինքը նաև ոչ միայն առողջական, նաև մտավոր, ֆիզիկական խանգարումներ է բերում ու սրա դեմ պայքարը շատ կարևոր է։ Ամենակարևոր պատասխանատու գործը դա պայքար թմրամոլության դեմ, դա չարիք է։ Այսօր ծնողները, որ երեխաները դաս են գնում, մտահոգ են, վախենում են, որ հանկարծ երեխան չշփվի, հանկարծ օգտագործի, իսկ դա օգտագործողը արդեն կտրում է մարդկությունից, հարազատությունից, կյանքից, ամեն ինչից։ Դա եւ ուսուցչի, եւ ծնողի, եւ պետության բոլորի խնդիրն է, որ Աստված չանի, դա մեկի տուն չմտնի։ Դուք ասեք լուծումը որն է, ծրագիր կազմեք։ Ոնց ենք անում, ուզում եմ գործը առաջ գնա, ու դուք իմանալու, որ այսօր առաջնայինն եք, որ այդ հարցը բարձրացել եք, բարձրաձայնել եք, եւ այսօր հազարավոր մարդիկ, ընտանիքներ, ծնողներ երախտապարտ կլինեն։ Գագիկ Ծառուկյանը մատնանշում է մարզաշխարհը հանուն առողջ սերնդի նախաձեռնությունը եւ որպես գաղափար հայտնում, որ անվանի մարզիկներ Արթուր Ալեքսանյանը, Հռիփսիմե Խուշուդյանը, Մալխաս Ամոյանը դառնան թմրամոլության դեմ պայքարի հանրային կազմակերպիչները։ Արթուր Ալեքսյանին գիտեք, այսօր աշխարհում մեկ ճանաչված եւ որպես ուժեղ մարզիկ, ուժեղ մարդ, ազգի պատիվը բարձր պահող, ինքնաղեկավարելու, ինքնաներկայացնելու երկրորդը Հռիփսիկն է, մարդը համ սպորտսմենուի, համ գեղեցկուի, համ մայր։ Տեղեկատվական արշավներ, իրազեկող պաստառներ հանրապետության ամբողջ տարածքով, նաև տեսահոլովակներ հայտնի մարդկանց մասնակցությամբ։ Հիմա ես կներկայացնեմ մեր ծրագրի 4 հիմնասյուները։ Առաջինը մեր իրազեկումն է, արթնացնել գիտակցությունը, կանխարգելումը, կանխել առաջին փորձը, առողջ ապրելակերպը, ապահովել այլընտրանք եւ թվային անվտանգությունը, պաշտպանել վիրտուալ տիրույթում։ Իրոք շատ փայլուն միտք, գաղափար, առաջարկ, ողջունում եմ, ասում եմ, որ շատ պատրաստված երիտասարդություն եք, հալալա ապրեք, որ առաջին այսօր մեր երկրում դա դուք եք առաջարկում, դա դուք եք կատարելու, դա մեծ գործ է, որ ունենանք առողջ երիտասարդություն։ Ծրագրի մեկնարկն ազդարարվում է խորհրդանշական կրծքանշաններ փակցնելով։ Անպայման այսօրվանից անցնում եք աշխատանքի, չլինի, որ նորմալ գաղափարը, ծրագիրը մշակել եք ու դա չեք շարունակում։ Ինչ հարց կա, ինչ որ պետք է իմացեք ձեր կողքին եմ։ Միջազգայնագետներին հետաքրքրում է երկրի անվտանգությունը, հայատյաց քաղաքականությունը մեր հարևան երկու երկրում դեռ շարունակվում է, երիտասարդները խոսում են օրինակներով ու թերահավատեն, որ Հայաստանում իրական խաղաղություն է։ Խաղաղության մասին շրջանառվող փաստաթղթային խաղաղության օրակարգը կեղծ է, այնտեղ դաստիարակվում են սերունդներ, որոնք մեծանում են հայի կերպարը դեհումանիզացնելով։ Ցանկացած պետություն, ցանկացած քաղաքացի ուզում է խաղաղություն լինի, պատերազմ ոչ մեկը չի ուզում, բայց երաշխավորված խաղաղություն։ Ղարաբաղում մարդիկ իրենց դռները փակե եկել են, այսօր իրենց տուն չեն կարող գնան, բայց ադրբեջանցիները Արևմտյան Ադրբեջան 300,000 հոգի պետք է գան Հայաստանում բնակվեն։ Մեր գեներալները, մեր նախագահները այնտեղ կալանքի տակ են ցմա, ու այսօր մենք հայտարարում ենք խաղաղություն։ Այսօր ոչ մի քաղաքական ուժ պատերազմ չի ուզում։ Պետք է միշտ ուժեղ լինես, պինդ լինես, ուժեղ դաշնակիցներ ունենաս, որ քո ժողովուրդը ապահովված լինի, պաշտպանված լինի, կարողանա հանգիստ ապրելու։ Ինչքան հակառակորդը թույլ է, այնքան ինչ ցանկանաս թելադրում ես պետք է կատարեն։ Հայ ազգը այս կարգավիճակին երբեք չի եղել պատմության մեջ ու այդպես էլ չի կարող լինել։ Դրա համար ես ձեզ ասեմ այսօր աշխարհի հայությանը, որը կան շատ ազդեցիկ հայեր, երևացող հայեր, ճանաչված հայեր, հզոր մարդիկ, որ բոլորն էլ կողմնակից են,
որ իրենց ժողովուրդ, իրենց երեխաները որպես հայ պարտված խեղճացած չլինեն, բայց պետք է քայլ կատարվի, աշխատանք կատարվի, կազմակերպվի, միավորվեն, հզորանան, միասնական լինեն, մի գաղափարի, մի ծրագրի շուրջ, պետք է հզորանան, որ ամեն ինչ լինի փոխադարձ, ամուր եւ երաշխավորված խաղաղություն։ Համահայկական ծրագրերը կյանքի կոչելու գործում կարևոր է նաև Սփյուռքի դերը։ Հիմա դու Սփյուռքի համար ասեցիր, այ մեր Սփյուռքահայերի ցավը տանեմ։ Նրանք այս 30 տարի միշտ օգնել են, ամեն անգամ, ամեն հարցին, որ մարդիկ նվիրված իրեն ժողովրդի համար, իր հայրենիքի համար պատրաստ են եղել, բայց այսօր հիասթափվել են, այսօր կոտրվել են։ Առաջարկ Հայաստանին ծրագրի երիտասարդական պլատֆորմի ներկայացուցիչները ծրագրեր ունեն նաև նվիրված հայկական մշակույթի ու ազգային արժեքների պահպանությանը, առաջարկում են մշակութային էքսպոներ հայկական գույներով ու ազգային կոլորիտով։ Կարևորելով Արցախ աշխարհի դերն ու նշանակությունը, առաջարկում ենք ներկայացնել անհատական տաղավար, որը կներկայացնի արցախյան մշակույթը եւ ամբողջ ավանդույթները։ Հայ ժողովուրդը տաղանդավոր ժողովուրդ։ Իրոք շատ փայլուն միտք է, նորից ասեմ, բայց ամենածանրը ձերն է, ես ձեզ ասեմ։ Դա ինչ որ խոսքերը շատ գեղեցիկ ասեցիք, իմացեք, որ դա աշխատանք է պետք, կազմակերպել է պետք, ներկայացնել է պետք։ Այդ 3 հոգու բան չի, դուք պետք է ավելի ընդլայնեք, մեծացնեք։ Ես ասում եմ, ինձնից ինչ կախված է, ներկայացեք, ես պատրաստ եմ։ Իհարկե ես ձեզ հուշելու կարգով եմ ասում, այդ պետք է այն ժամանակ անեք, Քրիստոսի արձանը բացման ժամանակ, որ միլիոնավոր մարդիկ են գալու, որ այդ ժամանակ դուք առաջատարը կլինեք ու ձեր միտն ու գաղափարն է, որ պետք է նախապատրաստվեք այդ էքսպոն բացելու, ցուցադրելու, ներկայացնելու։ Ու դա արդեն ավանդույթ կլի, ոնց որ կդնեք տարին մեկ անգամ հենց այդ օրը արդեն կանեք։ Անմշակ հողեր ու արտագաղթ երիտասարդների համար կարևոր է նաև գյուղոլորտի զարգացումը։ Պարենային անվտանգության ապահովման համար առաջարկ է ներկայացրել նաև Արմենը, որը Գագիկ Ծառուկյանի հետ Վարդենիսում մասնակցում էր սառնարանային տնտեսության բացմանը։ Գազարը մենք 40-50 հազար տոննա Պարսկաստանից Ռուսաստանից ենք մտերում, մենք աճացնենք, ու եթե ես դա աճացնում եմ, ես հիմա տարածքի հողերը կարող ենք վերցնենք $500, ոչ թե 10,000 դրամով, որ ընդլայնենք, պետք է ռեալ քեզ դնես դիմացինի տեղը, հողի տերը դու ես, եւ գյուղացու համար լավ լինի, մեր շուկայի համար լավ լինի, կարողանանք լավը, բնականը, իրականը ունենալու, մնացածը արտահանենք։ Երկրորդ առաջարկն է, որ համայնքներում առանձին հատվածներում կառուցում ենք ջրամբարներ, Արտիկի տարածաշրջանում է գտնվում այս տարածքը։ Ես գիտեմ, որ ջրերը հոսելով ինքնահոսի գնում են, դրա վրա ոչ մի գումար ծախսած չի, բայց թույլ չեն տա ու գներն էլ շատ բարձր դրած 50,000, 40,000 հեկտարին անընդունելի է։ Եթե գումար չի ծախսում, պետությունը վնաս չի կրում, դա Աստծո տված բարիք է, պետք է լիարժեք ժողովուրդը օգտագործի, ինչքան որ կարա։ Թող թեթևակի գին սահմանեն, չեմ ասում, բայց ոչ այդպես բարձր գներ։ Շիրակի ու Գեղարքունիքի մարզի աղջիկների առաջարկը աշխատաշուկային է վերաբերում։ Աշխատանքի բացակայության պատճառով, ասում են, գյուղերը դատարկվում են։ Ես Շիրակի մարզից եմ, իսկ Վարդիկը Գեղարքունիքի, ու մենք ինքներս այս խնդրին բախվել ենք, երբ որ մենք ուզեցել ենք ինչ-որ նպատակներ ռեալիզացնել, գաղափարներ ռեալիզացնել, բայց անգամիսումը Երևանում երբեմն շատ հասարակ թվացող բաներ, մարզերում, հատկապես համայնքներում, գյուղերում դրանք հնարավոր չէ դարձնել։ Եվ այդ պատճառով, երբ որ տեսանք առաջարկները, առաջինը, որի մասին ուզեցանք մենք խոսել, դա երիտասարդների աշխատանքի հնարավորությունն է։ Դուք առաջարկեցիք, ես ընդունում եմ, պետք է հնարավորություն ընձեռնես։ Երիտասարդությունը պետք է չկոտրվի, չհիասթափվի։ Երիտասարդության մեծամասնությունը բացակայում է երկրից, որոնք անարդարություն, անտեսված են, գնահատված չեն, հնարավորություն չի լինում, պայման չի լինում, որոնք գնում են, քաղաքացիություն ընդունում են, տունը տալիս են, աշխատանքը տալիս են, ու արդեն Հայաստանը մոռանում են։ Մենք պետք է կարողանանք այնպիսի պայմաններ, որ գնացածները հետ վերադառնան, բայց միևնույնն է, գնացածները կարոտները սրտերում է։ Նրանք անկախ ճոխությունից, ամեն ինչից, մենք սովորենք մեր հողին, մեր ջրին, մեր հայրենիքին, մեր ընկերներին, բարեկամներին, ջերմությանը, ամենաքաղցր իր հայրենիքն է։ Իրեն ոնց ասեմ, մանկական ընկերներն են, իր ընկերուներն են, իրենց բարեկամներն են։ Ինչին որ մենք սովոր ենք, այդ ադատն ու ավանդույթը, ջերմությունը, հարազատությունը չկա, սառն են։ Հանդիպման վերջում Գագիկ Ծառուկյանը կիսվում է իր կենսափորձով ու արժեքավոր խորհուրդներ է տալիս երիտասարդներին։ Ես սովորական աշխատող ընտանիքից եմ։ Կայացել եմ, արել եմ աշխատանքով,
Ոչ թե օդից է եկե, օդից եմ ստացել, ոչ։ Պետք է չհաստատվեք, չկոտրվեք, որ դուք այսօր այդ ծրագիրը իրականացնեք, իմացեք, որ արդեն նոր կյանք մտնելուց դա ձեր առաջի աշխատանքն է։ Որ դա եք դուք հիմնական որպես ուսանող երիտասարդ այդ խնդիրը տեսել եք, բարձրաձայնել եք եւ Ծառուկյանի հետ այդ խնդիրը կյանքի եք կոչել։ Գագիկ Ծառուկյանը երիտասարդներին որպես աշխատասիրությամբ հաջողության հասած մարդու օրինակ պատմում է աշխարհի չեմպիոն Մալխաս Ամոյանի մասին, իսկ Մարզիկին խորհուրդ է տալիս օլիմպիական նվաճման համար ջանք չխնայել։ Հիմա իշքան որ պարապում ես 3 ժամ ավել պարապի։ Քու հիմնական ծրագիրը պետք է լինի օլիմպիական մեդալը բերես, այդ հաղթանակը պարգևես մեր ժողովրդին, որ միասնական էլ քո հարցանիքը կազմակերպենք, ուրախանանք ու կենացը խմենք եղբայր։ Պարոն Ծառուկյանի կողմից մեզ տված խորհուրդները ոչ միայն այս պահին մեզ օգնելու, այլ նաև օգնելու է մեր ամբողջ կյանքի ընթացքում եւ մեծ տրամադրությամբ, մեր էմոցիայով, մեծ լիցքով կանցնեմ աշխատանքի։ Երբ ծրագիրը գրում էի, գիտեի, որ ծրագիրը իրականում կյանքի կոչվելու հնարավորություն ունի, բայց կտրվեր այդ հնարավորությունը ինձ կյանքի կոչել թե ոչ, դա իհարկե չէի մտածում։ Ընդհանուր առմամբ ուրախ եմ, որ երիտասարդների ձայնը լսելի է դառնում եւ նրանք կարող են ներկայացնել նաեւ իրենց առաջարկները, հետագայում ավելի դրական փոփոխություններ ունենալ երիտասարդության շրջանում։ Մենք նաև որպես թուրքագետներ շատ մտահոգված ենք, որ մեր երիտասարդությունը իրազեկված լինի, թե իր հայրենիքը ինչ իրականության մեջ է այս պահին գտնվում ու ինչ սպառնալիքներ կան։ Մեծ աշխատանք է սպասում մեզ, ներկայացրեցինք բացառապես տարբեր ոլորտների, կոնկրետ մեր ոլորտը դա մեծ միջոցառումների կազմակերպումն է։ Երիտասարդների հետ նման ձևաչափով հանդիպումները լինելու են շարունակական։ Առաջարկ Հայաստանին ծրագրում բոլոր խելամիտ գաղափարները ունենալու են իրենց կարևոր տեղը։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։